թվականի սեպտեմբերի 19-ից Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներին ժամանակավոր կացարանում բնակվելու և կամ կոմունալ ծառայությունների ծախսերի կատարման նոժանդակելու համար սոցիալական աջակցության միջոցառումը և տրամադրման կարգը հաստատելու մասին։ Սա արդեն պարզ է, որ 40,000 գումարած 10,000 ծրագրի մասին է, որը կզեկուցի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը, համեցեք պարոն Մկրտչյան։ Մեծալգոպ պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացվող միջոցառման նպատակն է ժամանակավոր բնակվելու և կոմունալ ծախսերի համար սոցիալական աջակցություն տրամադրել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց, բացառությամբ նրանց, որոնք բացակայում են Հայաստանի Հանրապետությունից, բնակության պետական ռեգիստրում Հայաստանի Հանրապետությունում հաշվառված են, կամ սեփականության իրավունքով ունեն անշարժ գույք Հայաստանի Հանրապետությունում։ Ծրագրով նախատեսում ենք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց, ընդ որում ընտանիքի բոլոր անդամներին և չափազ և անչափազ 6 ամիս տրամադրել 40,000 դրամ վարձավճարի համար և 10,000 դրամ կոմունալ վճարների համար։ Հատկապես կցանկանայի ընդգծել, որ Լեռնային Ղարաբաղից տեղահանված այն անձանց, ովքեր Հայաստանի Հանրապետությունում ևս մեկ անգամ նշեմ, ունեն անշարժ գույք վարձավճարի համար գումար չի տրամադրվի, քանի որ ենթադրվում է, որ իրենց այդ բնակարաններում մեր հայրենակիցները կկարողանան կազմակերպել իրենց կեցությունը, բայց նրանք ևս կկարողանան օգտվել կոմունալ վճարների 10,000-ական դրամ աջակցությունից։ Միջոցառումը նախատեսված է իրականացնել 6 ամիս 2023 թվականի հոկտեմբերից մինչև 2024 թվականի մարտը ներառյալ։ Ինչ վերաբերում է տրամադրման կարգին, ես մի քանի մանրամասներ նկարագրեմ ընթացակարգի հետ կապված։ Հոկտեմբեր ամսվա համար նախատեսված վճարների համար դիմումներ չեն ներկայացվի, այս ամսվա վճարվելիք ցուցակը կձևավորվի 100,000 դրամ աջակցություն ստացած անձանց տվյալների մշակման միջոցով, սկսած նոյեմբեր ամսից աջակցությունը կտրամադրվի մեկ անգամ ներկայացվող առցանց դիմումի հիման վրա, և բնականաբար մանրամասների մասին մենք նոյեմբեր ամսվա վճարի, թե ինչպիսի տեղեկատվություն պետք է այդ առցանց հարթակում ներկայացնեն, հարթակը ընթացս արդեն մշակման փուլում է, առաջիկա օրերին արդեն իսկ պատրաստ կլինի, ենթադրում եմ, որ այնտեղ մենք անձնական տվյալներ կներկայացնեն այն բնակության հասցեն, որտեղ որ իրենք պետք է ապրեն, որպեսզի մենք տեսնենք, թե որտեղ, իսկ կոմունալ ծախսերի համար նաև այն հաշիվները կոմունալ վճարների, որոնց որ տարբեր վճարներ կկատարվեն, որպեսզի այդ հետագծելիությունը ապահովվի։ Եվ նշեմ, որ նոյեմբերից շեշտեմ աջակցություն կրկին չի տրամադրվելու բնակության սոցիալական պաշտպանության հաստատությունում ժամանակավոր բնակվող անձանց, սրանք այն մարդիկ են, որոնք որ պետության հոգացության ներքո կգտնվեն, և այս պահին էլ ավելի քան 200 հոգի միայնակ տարեցներ հաշմանդամության ունեցող տարբեր անձին գտնվում են տարբեր խնամքի հաստատություններում, կամ պետական կամ համայնքային սեփականություն հանդիսացող տարածքներում ժամանակավոր բնակվող անձանց, ինչպես նաև ևս մեկ անգամ շեշտեմ, սեփականության իրավունքով անշարժ գույք ունեցող ընտանիքներին։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, ես քիչ առաջ խոսեցի թափանցիկության և դրա անհրաժեշտության մասին։ Այս ծրագիրը, որը մենք հիմա ընդունում ենք, մոտավորապես 6 ամսվա ընթացքում այդ ծրագրի համար կծախսվի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից 27 միլիարդ դրամ 6 ամսվա ընթացքում։ Եվ շատ կարևոր է էլի և մեր հանրության համար, և ընդհանրապես հաշվետվողականության համար, որ մենք որպեսզի մենք այստեղ նույնպես թափանցիկության որոշակի ցուցանիշ ապահովենք, և ոչ միայն գումարների ստացման, այլև գումարների նպատակային ծախսման վերաբերյալ։ Եվ պարոն Մկրտչյանը արդեն նշեց, որ նոյեմբերից մենք արդեն ավելի շատ տվյալներ պիտի ուզենք, որպեսզի համոզվենք, որ թե որտեղ է բնակարան վարձակալված և այլն, և այդպես շարունակ։ Եվ ուզում եմ նաև մեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ մենք բնակարանների վարձակալության հետ կապված մինչև այս իրադարձությունները մենք որոշակի օրենսդրական կարգավորումներ ենք նախատեսել, ըստ որի որ մենք ակնկալում ենք, որ բնակարանների վարձակալության գործարքները պետք է լինեն լիարժեք թափանցիկ, որպեսզի նաև պետական բյուջեի հետ կապված հարաբերությունները ճիշտ կարգավորվեն։ Հիմա իհարկե շատ նիստը ահագին տևեց,
եւ դեռ մենք էլի հարցեր ուզում ենք պիտի քննարկենք։ Ես չեմ ուզում հիմա այս թեմայի շուրջ մենք շատ մանրամասնենք, բայց ուզում եմ ֆիքսենք, որ օրակարգում այսպես լինելու է, անկախ նրանից, անկախ այս իրադարձություններից, մենք խնդիր ենք դրել, որ բնակարանների վարձակալության շուկան պետք է ստվերից դուրս գա։ Դա մենք հստակ արձանագրել ենք եւ այս իրավիճակը բռնի տեղահանվածների հետ կապված Լեռնային Ղարաբաղից մեր վճռականությունը չի սասանել, ընդհակառակը մենք հիմա ավելի վճռական ենք, որովհետև էլի եմ ասում, տեսեք, 27 միլիարդ դրամ միայն այս ծրագրով մենք ծախսում ենք, պլյուս 100 հազարների ծրագրերով եւս 10 միլիարդ դրամ ենք մենք ծախսում, այսինքն արդեն մեր ծախսերը այս պահույի դրությամբ ընդունված որոշումներով, ինչ որ մենք ծախսել ենք, արդեն 100 միլիոն դոլարը գերազանցում է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված մեր քույրերի եւ եղբայրների կարիքների համար, այս պահի դրությամբ մեր հատկացումները 100 միլիոն դոլարը գերազանցում են եւ կառավարության համար, եւ հանրության համար, եւ բոլորի համար։ Շատ կարևոր է, որ ծախսված ամեն գումարի հետ կապված մենք պետք է կարողանանք հաշվետվություն տալ։ Ես չեմ ուզում հանկարծ, որ չնայած այդ հարցը կարգավորվեց, պատերազմի ընթացքում եղել են որոշ դրվագներ, որոնց շուրջ աղմուկներ են բարձացվել եւ այլն, եւ այսպես շարունակ, մենք չպետք է թույլ տանք, որ 1000 դրամի հետ կապված հարց ծագի, թե այս գումարը ոնց գնաց, ինչի համար ծախսվեց, նպատականին եղավ, նպատակային չեղավ, սա ինչ չի նշանակում, որ մենք վերահսկողական գործառույթներ պետք է չիրականացնենք, բայց վարձակալության բնակարաններ, վարձակալության բնակարաններ տրվող մեր սիրելի հայրենակիցներին ասում ենք, բոլորդ պետքա գաք օրինական դաշտ, որովհետև Հայաստանի Հանրապետությունը այդ թափանցիկության քաղաքականությունը, որը ակնկալվում է կառավարությունից, պետք է ակնկալվի բոլորից։ Մանավանդ, որ մենք շուտով արդեն 2024 թվականի հունվարի 1-ից, չէ՞, թևակողմում ենք համընդհանուր հայտարարագրման համակարգ եւ մենք պետք է հարաբերությունները կառավարություն քաղաքացիներ շատ ճիշտ կարգավորենք, համեցեք, պարոն Մկրտչյան։ Պարոն վարչապետ, մի դետալ կա, որի մասին էլ կուզենայի խոսեի, որ կարևոր է Լեռնային Ղարաբաղից տեղանված մեր անձանց համար, այս որոշումը նաև տարածվում է մեր այն հայրենակիցների վրա, որոնք որ 2022 թվականի շրջափակման արդյունքում կարմիր խաչի միջոցով, տարբեր պատճառներով, բուժման եւ այլն տեղափոխվել են Հայաստան, այսինքն նրանք նույնպես կարողանալու են օգտվել այս աջակցությունից։ Շատ լավ է, եւ մի կարևոր նրբություն էլ, էլի մեր աշխատանքները կազմակերպելու համար հիմա պիտի հյուրանոցներում ժամանակակից ներողություն, ժամանակավոր վայրերում, կերտության վայրերում գտնվող մեր սիրելի քույրերին եւ եղբայրներին Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված խնդրենք, որ նրանք հնարավորինս շուտ իրենք այդ խնդրանքով մենք շուտ ենք դիմել, այսինքն ասել ենք, ժողովուրդ ջան, այս փողը հաշվեք ունեք, դուք կարող եք նրանով գնալ եւ պայմանավորվել։ Հիմա խնդրենք, որ հնարավորինս շուտ հյուրանոցներ, մնացած վայրեր հնարավորինս շուտ գտնեն իրենց համար վարձակալության տեղեր եւ այդ տարածքներից դուրս գան, որպեսզի այդ տնտեսվարողները, կրթական հաստատությունները, այլ հիմնարկները օր առաջ վերադառնան իրենց բնականոն գործունեությանը։ Համեցեք, պարոն վարչապետ, այս գործընթացին նաեւ աջակցելու համար մենք ներգրավելու ենք կամավորներին, մեր հարթակում ներգրաված, որպեսզի իրենք էլ սոցիալական մեդիա կամ իրենց հայտնի տարբեր հավաքագրեն վարձակալության, ուրեմն, ենթակա բնակարանները եւ փոխանցենք այդպես նաև համայնքներին, ասեմ նաև, որ կամավորները հիմա նաև ակտիվոր են ներգրաված են հասարակական կազմակերպությունների կողմից տարբեր Լեռնային Ղարաբաղի ստեղանված մեր ժողովրդին տարբեր ծառայությունների տրամադրման գործընթացում, այսինքն այստեղ հետաքրքիր process կա, հասարակական կազմակերպությունները դիմում են կառավարության իրենց հարթակում գրանցված կամավորներին ներգրավելու համար աշխատանքի։ Շատ կարևոր է, որ մենք նաև քաղաքացիական հասարակության հետ, կամավորների հետ շատ սերտ համագործակցենք, որովհետև փորձ մենք գոհ ենք այդ համագործակցությունից, հույս ունեմ իրենք էլ են գոհ, որովհետև կոնկրետ մարդկանց կոնկրետ խնդիրներ են լուծում։ Համեցեք, պարոն Թոմաս։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, նախագիծը
ծանոթացել ենք, բայց եթե ես չեմ սխալվում, այս նախագծով մենք ոչ թե վարձակալության դիմաց ենք տալիս այս 40 հազարական դրամները, այսինքն պարտադիր չի, որ կնքված վարձակալություն իրենք ունենան, մենք նախատեսեցինք, եթե չեմ սխալվում, նախնական աջակցություն 40 հազար, որպես իրենք կեցավայրի խնդիրը կարգավորեն, որից հետո եթե շարունակվի աջակցությունը, նոր արդեն հիմնական վարձակալության ինստիտուտին անդրադարձ կկատարենք։ Այո, այո, պարոն Մկրտչյանը հենց այդպես էլ ասաց։ Այս փուլում մենք ոչ մի բան չի ուղակի, այդ քարտերով ուղակի գումարները փոխանցվելու են։ Ընդ որում ասված, որ նաև մեր այն հայրենակիցներ, ովքեր բնակարան ունեն, տուն ունեն Հայաստանի Հանրապետություն, մենք այդ 40 հազարը չենք տալիս, բայց 10 հազարը ընտանիքի 5 հոգանոց ընտանիքը կոմունալ վճարների համար 50 հազար դրամ աջակցություն կստանա։ Պարոն վարչապետ, նաև ասեմ, որ գործընկերներից տարբեր վերջին պահին առաջարկներ ունենք ստացած, ձեր թույլտվությամբ խմբագրական բնույթի մի քանի աշխատանքներ կա, մինչև ստորագրումը դա էլ կատարենք նոր ներկայացնել։ Եթե կարելի, պարոն վարչապետ, ինչպես դուք նշեցիք, կարևոր է այս ամեն ինչի առումով ինֆորմացիայի համակարգումը, մենք առաջի օրից սկսած մարզպետարաների և համայնքների հետ աշխատանք ենք իրականացրել և բավական մանրակրկիտ պատկեր ունենք, նույնիսկ օրվա մեջ 3 ժամի առումով 3 անգամ ամփոփում ենք պատկերը, և եթե խոշոր պատկերն ասեմ, այսօր առավոտյան դրությամբ մարզերում 80,401 մարդ կա։ Մենք այդքան մարդու ֆիզիկական վայրը ամբողջովին գիտենք, բոլոր բնակավայրերով, բոլոր համայնքներով, այսինքն հավաքում է բոլոր բնակավայրերից համայնքներ, համայնքներից մարզպետարան, մարզպետարանից մեզ մոտ։ Մենք գիտենք այդ 80,000 մարդուց քանիսն է հյուրանոցում, այդ թիվը այսօրվա դրությամբ 8,030 է, մենք գիտենք քանիսն են առանձին տներում, բնակարաններում, մոտ 1,700 մարդ էլ այս պահի դրությամբ գտնվում է հարմարեցված այլ շենքում, շինություններում, և այս ծրագրերը իրականացնելիս մենք այս ամբողջ ինֆորմացիան միասին կառավարում ենք և կփորձենք ըստ ծրագրին զուգընթաց հյուրանոցները առաջերտին հյուրանոցներից մարդկանց տեղակայեն այլ վայրեր, հաշվի առնելով, որ նաև պետք է հյուրանոցները ընթացը սկսեն իրենց բնականոն գործունեությունը։ Շատ լավ, իհարկե ես Գովեստի խոսքեր ասացի կատարված աշխատանքի վերաբերյալ, որը արժանի Գովեստի խոսքերը, բայց ուզում եմ ասել, որ ոչ մի վարկյան աշխատանքի տեմպը չպետք է դադարի, որովհետև դա պարզ է, մենք խոսում ենք 20 օրվա մասին, մենք միջնաժամկետում խնդիրներ ունենք, երկարաժամկետում խնդիրներ, ամեն օր պետք է այս խնդիրը լուծվի, և էլի եմ ասում, մեր ռազմավարական նպատակը հետևյալն է, որ եթե մեր հայրենակիցները հնարավորություն չեն ունենալու և չեն վերադառնալու Լեռնային Ղարաբաղ, մեր ռազմավարությունն այն է, մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի նրանք մնան Հայաստանի Հանրապետությունում, տնավորվեն Հայաստանի Հանրապետությունում և այսինքն նրանք լիարժեք մեր համայնքներում, բնակավայրերում, աշխատանքային կոլեկտիվներում ներգրավեն դպրոցներում երեխաները և այլ, և նրանց պետք է այդ հոգատարությամբ մենք անպայման ապահովենք, և համոզված եմ նաև, որ մեր ժողովուրդը նաև բնակավայրերում, թաղերում, բակերում, տներում նույնպես համապատասխան վերաբերմունք կցուցաբերի, և այստեղ որևէ կասկած չկա։ Շատ լավ, ըստ եմ հարց համար 46-ը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, մենք փաստորեն մի ժամ գործնականում քննարկեցինք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված մեր քույրերի և եղբայրների հետ կապված խնդիրների ամբողջական փաթեթ, իհարկե էլի կան ծրագրեր, հարցեր, որոնց չանդրադարձանք, հետագայում կանդրադառնանք։ Հիմա հարց համար 39-ը, Հայաստանի Հանրապետության 2023 թվականի բյուջեի մասին օրենքում փոփոխություններ կատարելու և Արագածաօդնի, Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Կոտայքի, Սյունիքի և Վայոց ձորի մարզպետների աշխատակազմերին գումար հատկացնելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սամոսյան։ Համեցեք, պարոն